Ատիդան ծամետի սեկտեմբրիս չատուլիտ գորշի, գորիս դիլաս լեգենդարուլի պեղբուրտելիս տենքիս գուրջանածի սախելովիս տրադիցիուլի տորնիրի գայմարդեպա։ Տրադիցիուլ տորնիրշի օրիատաս խուտ լեպշի Գամարջոբուլի գունդի դաջիլդով դեպա թենգիս բուրջանածի սախելովիս գարդամավալի թասի թասև է դաջիլդով դեպիան տորնիրի սաղկետ սոպեղ բուրդելեպիս խադասխո նոմինացիաշի։ Իսետի մաշտաբ է բիտրոգորից շարշան չատրադը դարոգորից ձելս ջեր մինդա չավտկարով արջատարև ուլա, ամիտո գույնդարով շարշան դելսը ուկետեսը ծարմողաչին է տտավի, մոնացելիով սրուաս ավուկետեսով գունդի սակարտոլոսի Այսարի բավշտա պեղուրս գամինթարեպիսատիս էրտետի դիդի նաբիչ։ Ունդա ուտխրատ մալովա մերիասաց, գուբերնիասաց հավուծ սիլեպլատը ու տավիստավատ պեղուրս պեդերացիաս։